Եվ այսպես աշhadրություն։ Շատ հրատապ տեղեկատվություն են ներկայացնում ձեր աշhadրությունը անպայման տեսանյութը դիտեք, ինչեւ վերջ։ Պարզ է դարձել մեկ բան, որ 2020 թվականին Էրդողանը իր ворթու համար շքեղ առանձնատուն է գնել հայկական գլենդել թագամասում, եւ առանձնատունը գտնվում է այնպիսի վայրում, որտեղ հայը շատ թագամաս է եւ առանձնատան հարեվանները երկու կողմից հայեր են։ Ինչու են ընդհանրապես թուրքերը ձգտում այնտեղ, որտեղ կան հայեր եւ ինչ նպատակ է սա հետապնդում։ Թուրքիան մտածում է, որ իրենք պետք է ամեն ինչ անեն, որպիսի կոտրեն հայկական սփյուրքը, ազդելով իրենց վրա, որ ինչորտեղ վախեցնեն, ինչորտեղ կաշառեն, ինչորտեղ գուցե համոզեն։ Սկսել են Հայաստանի իշխանություններից, համոզում են, որ վերջ տվեք ցեղասպանության մասին խոսելուն, բացեք սահմանները, որ Հայաստան փող մտնի եւ կարողանাক գալ Թուրքիա։ Կարդում եմ Արցախցի պաշտոնյաներին քաղաքական գործիչներին Երևանյան մամուլում նրանց հartzazurիցները հորդում են արատության եղջուրից։ Ոչ ոք ուշադրություն չի դարձնում Բաքվի 5 սկզբունքների ամենաեա կան ձևագերմանը։ Փոխադարձաբար ճանաչել միմյանց քաղաքական ինքնիշխանությունը։ Սա է մատնում Իլհամի անհագստությունը, որով հետև Ադրբեջանը տարածքային ամբողջականության ճանաչման խնդիր ունի։ Մագի անհամակցությունը դրա երաշխիքն է, բայց քաղաքական ինքնիշխանություն Հարցը դամոկլյան սրի պես կախված է այդ երկրի գլխին, որովհետև փոքրամասնությունների ինքնորոշման իրավունքը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 1970 թվականի միջազգային իրավունքի սկզբունքների մասին հրչակագրով Գերակայetà տարածքային ամբողջականության նկատմամբ։ Հայաստանը չի կարող ճանաչել Ադրբեջանի քաղաքական ինքնիշխանությունը։ Ոչեր Ադրբեջանը Հայաստանի այդ հարցը լուծվում է միջազգային իրավունքով ամբողջական է այն իշխանությունը որ ներկայացնում է տարածքի ամբողջ գողოვნին ադրբեջանը չի կարող հավակնել այն տարածքին որի բնակչությունը չի ճանաչում ադրբեջանական ռեժիմի իրավազորությունը սա է իրավիճակի այսպես ասած մեխը գրառումը կատարել էր վահրամա թանեսյանը իր Facebook-յան էջում Մոսկվան կրկին սпарնում է ոչ շնչացնել Ուկրաինայի համար ռազմական բերները, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Մենք հստակ հասկացրել ենք, որ ցանկացած բեր, որը կմտնի Ուկրաինայի տարածք եւ որը մեր կարծիքով զանկ է, կդառնա օրինական թիրախ։ Սա մի անգամային հասկանալի է, RT հեռուստաընկերության հետ զրույցում ասել է Ռուսաստանի դիվանագիտության ղեկավարը։ Լավրովը մասնավորապես զգուշացրել է ՆԱՏՕ-ի անդամ երկրներին Ուկրաինային S-300 հրթիռային համալիրների մատակարար Ռուսաստանի արտգործնախարարը պնդել է, որ ԽՍՀՄ-ի օրոք ստեղծված այդ համալիրներն Ուկրաինայի դրամադրել ցանկացող երկրները, ինչպիսին Սլովակիանը նման իրավունք ունեն, քանի որ ռուսաստանցի պաշտոնյայի խոսքով խորթային պայմանագրերի համաձայն չեն կարող այդ ցենքը երրորդ երկրներ ուղարկել։ Ուկրաինայի զինվաճառների գլխավոր շտաբը այսօր հայտարարել է, որ ռուսական բանակը Սիրիայից ավելի քան 1000 վարձկաներ է հավաքագրել Ուկրաինայի դեմ կռվելու համար։ Հսկայական կորուստներ կրած ռուս օկուպանտները արդեն վարձկաններ են հավակագրել Bashar Assad-ի ռեժիմի եւ Հզոբալլայի այսպես կոչված բանակից նշված է հայտարարությունում Նախորեին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր ու Զելենսկին զգուշացրել էր վարձկաններին ասելով Ուկրաինայի դեմ կռվելու նպատակով հավակագրվելը կլինի ձեր կյանքի ամնավատ որոշումը Տելեգրամի ալիքում տեղադրված տեսանյութում Զելենսկին ասել է թե Ուկրաինական հողի օկուպանտներին միանալ ցանկացողներին Հզուշացնում է, որ երկար կյանքն ավելի լավ է, քան այն գումարը, որ Ձեզ առաջարկում են կարճ կյանքի համար։ Պատերազմական ընդհանուր իրավիճակը մնում է գրեթե նույնը, մեծ տեղաշարժեր, դիրքային անակամփոփություններ չկան, արևելքում ռուսական ուժերը դանդաղ առաջ են շարժվել։ Հաղորդվում է. է, որ արևմտյան լվով քաղաքը պատերազմի ընթացքում արդեն երկրորդ անգամ ռուսական ուժերի կողմից են տարկվել հրթիռակոծություն։ Այսօր Արավոտյան լվովում լսվել են պայթյունների ձայներ Օտանավակայանին հարող տարածքից, ծխի եւ քուլաներ են բարձրացել։ Այսօր հարված է հասցել լվովին։ Հակաթային պաշտպանության համակարգն աշխատել է ծովից արձակված հրթիռերից մի քանիսը ոչնչացվել են, ինչպես արդեն գիտեք, 4 հրթիռ հարվածել է ավիացիոն վերանորոգման գործարանին։ Լրագրողներին ասել է լվովի նահանգապետ Մաքսիմ Գոզիցկին։ ԵԱՏՄ-ում ներմուծման մաքսատուրքերի հաշվեգրման եւ բախշման դեպքում ռուսական ռուբլու անցումը կվերաբերի Ռուսաստանին եւ Բելարուսին։ Միավորման մյուս 3 երկրները կշարունակեն օկտագորցել ԱՄՆ դոլարը, հայտնել է Ղազախստանի կառավարության մամուլի ծառայությունը։ Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը նախատեսում է անդամ պետությունների պարտավորությունները ներմուծման մաքսատուրքերը միմյանց բյուջեի հավակելու եւ փոխադարձ փոխանցելու վերաբերյալ։ Պաժամիջո մասնակից պետությունները չեն կարող ներմուծման մաքսատուրքերը դոլարով փոխանցել Ռուսաստանն եւ Բելարուսը Ընդ որում Ղազախստան ինչպես նաեւ Հայաստան եւ Ղրղստան ներկրվող մաքսատուրքերը բախշվելու եւ մուտքագրվելու են ինչպես եւ նախկինում ԱՄՆ դոլարով նշվում է հաղորդագրության մեջ Ավելի վաղ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի ՅԱԹՀ խորհուրդը որոշում էր կայացրել Եվրասիական տնտեսական միության ՅԱԹՄ շրջանակերոմ մաքսային վճարումներ կատարելիս ֆունային անցում կատարել ազգային աջակներով հաշվարկներին այս մասին Ռուսիա 24 հարյոս տարեդարձի եթերում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության տնտեսական զարգացման նախարար Մաքսիմ Ռիշետնիկովը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը པարբերաբար հաղորդում է Ուկրաինացի զինվորակաների կողմից օգտագործվող բայрақثار թուրքական աննոթաճու թրչող սարկերի ոչնչացման մասին։ Ռազմական գերատեսչության զեկույցներում այս անօթաչու թռչող սարքերը հատուկ առանձին կետ ունեն։ Խոլոթ հրատարակության գլխավոր խմբագրի տեղակալ Միխայել Զիլենսկին նշում է, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը միայն մեկ անգամ է հարաբերակել կործանված բայրակթարի լուսանկար մարտի 17-ին, և միայն մեկ անգամ են ռուս զինվորականները ու նշել այս տեսակի խոցված անօթաչու թռչող սարքերի ընդհանուր տիպը։ Դա տեղի ունեցել պատերազմի առաջին օրը, փետրվարի 24-ին։ Դրանից հետո գործակալությունը հայտ параллеле միայն ոչնչացված անոթաչոթրչող սարկերի ընդհանուր թիվը ըստ ռուսական գոգմի մարտի 18-ի դրությամբ նրանք 183-ն են ՊՆ բնը... Չնայած որ նրանցից քանիսն են բայրագթարներ, բայց Միխայել Զելենսկին ամենօրյա աճը բազրույցներից հաշվարկել է, որ մինչև մարտի 18-ը ռուս զինվորականները արդեն հայտնել են 31 բայրագթարի ոչնչացման մասին։ Մյուս դեռ հունվարին Ուկրաինայի ռազմաուդային ուժերի մամոլի քարտուղար Յուրի Գնատը հայտնել էր, որ Ուկրաինայում 20 բայրագթար անօթաչյա թրճող սարկեր կա։ Զելենսկու խոսքով նույնիսկ նոր մատակարարումներ ա հաշվի առնելով բայրագթարների տիվը, որոներ Ուկրաինան պատերազմի սկ ամեն դեպքում ավելի քիչ էին քան ռուսաստանի դաշնության պաշտպանության նախարարության զեկույցների թիվը Պուտինի քայլերը Գյումրիում եւ Արցախում փոխելու են հայաստանի կարգավիճակը Քոչարյանի ժամը Ուկրաինայի հարավում վերջին օրերի ռուսական Աննա Խադև հուսահատ գրոհը արագացնում է Կովկասից չափած ձևաց հerrանալու ռուսաստանի դաշնության Վաղորոգ մշակված ծրագիրը Արցախից ռուսական զորախմբի տեղափոխումը Ուկրաինա գրэмը մտադիր է իրականացնել անznակազմի հերթափոխի քողի տակ։ Գյումրիից ռուսբանակայինների տարհանումը ընթանարու է առանց քողի համազգイレծված թուրքական, բայց ոչ հայկական կոգմի հետ։ Արևմտյան տեղեկությունների համաձայն անznակազմից զտվել է arrayum 800 սվին։ Կովկասը եւ Հայաստանը հանձնվում են վստահելի ձեռքերով թուրքին։ Արևմտյան ճակատում անսպասելի դիմադրության հանդիպած Ռուսաստանը խուճապահար դիմում է զինուժի շարքերը համալրելու ամենաարտարոտ եղանակների։ Գործի եդրվել Ռուս-թուրքական համագործակցությամբ 2020 թվականին Արցախում ծավալված ահաբեկչական սիրիական կամուրջը։ Սիրիացի իգիլականներին Ռամզան Կադիրովին յենթարկելու փորձը սակայն առայժմ ապարդյուն է։ Ինչը ավելի է սրում ռուսձին ցարայողներ հայթայթելու խնդիրը։ Bashar Assad-ն ու իր պես պատրաստ չէ տալ պահանջված 40 հազար զինվորական կամ աշխարազորային Իսրայելի եւ Թուրքիայից։ Կրեմլի երիաշխիքները դամասկոսում առհամարվում են, թե դե կուզ մասնակի զորակոչից խուսափելու հերանկարը դառնում է պատրանքային։ Ռուսաստանից հասնող լուրերի համաձայն Մոսկվան հավակագրում է քրեա-կաթողիկոսական համակարգում ծառայողներին, բանտերի եւ գաղուցների վերակացուներին։ Եթե համադրենք բոլոր այս տվյալները նախագահ Էմանուել Մակրոնի փաստացի ապտերազմական կոչին Ֆրանսիայի ղեկավարին, ապա պարզ է դառնում, որ հայ ղեկավարի ֆիզիկական անվտանգությունը ենթարկվում է երկրորդ աշխարհամարտից հետո առավելագույն վտանգի։ Խաղաղ դարաշրջանի հաղթարշավը բարեկային աղջիկների շատացումը, վարժապետ պաշտպանության նախարարի համայնապատկեր հերադիտակը եւ նման իդիոտիզմների առատությունը վկայում են, որ իրադրությունը կամաթեա կամա հասցվում է Անկարա վարելի շեմի։ Իր դրամաբանությամբ այս անհամեմատելի է Հայաստան 2050 շնորհանդեսի եւ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին իրենց տեղերում սառած հայկական թիրախների հետ։ Հոբ հրետանային տանկային այն ստորաբաժանումների որ գլխովին ջախջախվեցին թշնամու գրոհի առաջին ժամերի ընթացքում կպ գործիչների անադեկվատությունը ակնհայտ է դառնում նույնիսկ մոլի դուխովականների համար այս դրությամբ խոսել քիչ թե շատ վերահսկելի վիճակի մասին դառնում է անհնար անհնար մոսկվայի համար որը բնական տագնապ է ապրում հայերին ռուսական հոկեյանական ത്തകարդում թուրքական վերահսկողության պահելու խնդրի շուրջ Հայաք-դարաշրջանի գաղափարով վարկաբեկված վարչապետ Նիկոլ Փաշինյանի կարողությունները այլևս բավարար չեն անցալվում։ Իբրև Հայաստանի քաղաքական վակումը արևմտացումից պատսպարելու տեղական պատնեշ Մոսկվայում դիտարկվում է Ռոբերտ Քոչարյանի Հայաստանը։ Newthiyaghpyur.lragire.am